գործողությունը մեջ, պետք է դնել գործողությունը մեջ։ Դա այսինքն մեկ խոսքով ասած նրան բիզնես հնարավորություն։ Այս գումարները, որ ամսական 4-5 միլիարդ գնում են, անվերադարձ դրան կորում են, այսքան տարիների ընթացքում մենք պետք է համոզվենք, որ դրան ոչինչ չծառայեցին և կամաց-կամաց մեր ընտանիք ավելի թուլացավ։ Այսօր ոչ մեկ չի ամուսնանում, առավել ևս վախենում են երեխա ունենալ։ Սա մեծ դաս պետք է լինի բոլորիս համար, խոսք ուզում եմ ուղղել կառավարությանը, որ վաղը ուշ չլինի։ Այսօր այդ գումարները պետք է խնայել, գումարները պետք է նպատակը ուղղել ճիշտ ուղղությամբ, մտածել մեխանիզմներ ընտանիքներին, բազմազավակ ընտանիքներին, տալ բիզնես հնարավորություն և հետո ժամանակի ընթացքում, այո, մենք մեր առաջարկում ներկայացրել էինք, որ առաջին 7 տարում ոչ մի գումար, ոչ մի հարկ այդ բիզնեսից, այլ պետությունը պետք է կանգնի այդ քաղաքացու այդ ընտանիքի կողքին, որպես այդ գումարները ճիշտ նպատակային ծախսվեն, բիզնես հիմնադրվի, օգնենք նրան թե սոցիալական, թե իրավական, թե հոգեբանական տնտեսական։ Եթե ճիշտ հասկացա, բազմազավակ ընտանիքների ընդդեմ վարկեր, բայց հաշվի չառնելով, թե ինչ ֆինանսական պայմաններ ունեն, ինչ հնարավորություններ ունեն հետագայում վարկը մարելու։ Մենք առաջարկում ենք սա կատարել խելացի, այսինքն մենք առաջարկում ենք այդ բազմազավակ ընտանիքների հետ նախ և առաջ կազմակերպել հետաքրքիր դասընթացներ տնտեսական առումով։ Նրանց առաջարկել ներկայացնել իրենց հնարավորությունները, նաև բիզնես պրոյեկտ ներկայացնել, ինչ են ուզում իրենք անել, գյուղացի ա, քաղաքացի ա, ինչ նպատակ ունի, ինչ կարող է անել, ընտանեկան բիզնես ստեղծել և այլն։ Ստեղ ընդունել բոլորից, համայնքներից, քաղաքներ, ընդունել բիզնես պրոյեկտերը, ստեղծել անկախ փորձագետական հանձնաժողովներ և կառավարության հետ համապատասխան աշխատանք տանել, այսինքն դրանք մաս-մաս սկսել ֆինանսավորել, թեկուզ սկզբից սկսել 10-ից ավել երեխա ունեցող ընտանիքների առաջին 3 տարին ֆինանսավորել, հետո երկրորդ, արդեն երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ տարում ֆինանսավորել 5-ից, ասենք 8-ից 10 երեխա ունեցող, որոնք ավելի շատ են։ Այո, մեզ հարցում են որտեղից ֆինանսներ, շատ տարածված, հիմնավոր բացատրում որտեղից ֆինանսներ, որտեղից այսքան ֆինանսներ, որ անօգուտ և անվերադարձ կմեն։ Եթե մենք այս ֆինանսները ճիշտ պատասխանը կայանում է դրան, ֆինանսները այսօր նպատակաուղ էր ճիշտ ուղղության, և 7 տարի հետո թեկուզ օրենքով ամրագրել, որ արդեն պետք է նրանք հարկային դաշտ մտնեն, և այս մենք կունենանք արդյունքում շատ կարճ 10-15 տարվա, 20 տարվա կտրվածքով մենք կունենանք միջին խաղ, ընտանիքի սարգացման հաշվում, ընտանիքի բիզնես հնարավորություններին տեր կանգնելու որպես պետություն, որպես հասարակություն մենք տեր կանգնենք մեր թեկուզ այս շերտին պաշտպանելով բազմազավակ ընտանիքի ոստերի վարկերի հետևից, նորից սուբյեկտիվ գործոններն ավելանում են կառավարության որոշումներ, ում ինչ կան և այլ և այլ և այլ, այսինքն նորից մարդկային գործոն։ Օրենքը թույլ օրենք այս նախագիծ և այս տրամաբանությամբ, այս լրույթ